վայր եմ դնում ազգային ժողովի պատգամավորի իմ մանդատը ու հաջողություն եմ մաղթում հայ ազգային կոնգրեսին առաջիկա խորհրդարանական գործնեության մեջ առաջիկայում կուսակցության ակտիվի հետ քննարկվելու է հայ ազգային կոնգրեսի հետ մեր հետագա համագործակցության ձևաչափը չի բացառվում նաև հայ ազգային կոնգրեսից դուրս գալու հեռանկարը անցած ժամանակահատվածում Մենք ունեցել ենք տարաձայնություններ ՀԱԿ-ի գործնեայության վեկտորների, ներքաղաքական զարգացումների, արտաքին քաղաքական դիրքորոշումների շուրջ, որոնց մասին ազնվորեն բարձրաձայնել եմ իմ կարծիքը։ Լինելով թիմային գործնեայության մարդ, չկարևորելով սեփական հավակնությունների հաստատումը, ես արել եմ հնարավորը ընդհանրական հաջողության համար։ Խորապես համոզված եմ, որ մենք բոլորս արժանի ենք բոլորովին այլ Հայաստանի կանոն ենք։